Շուշիում ընթացող խորհրդաժողովի շրջանակում Ադրբեջանի նախագահի խորհրդական Հիքմետ Հաջիևը հայտարարել է, թե Ֆրանսիան ու Միացյալ Նահանգները, որպես ԵՀԿ Մինսկի խմբի համանախագահներ, որևէ ներդրում չեն ունեցել հակամարտության կարգավորման գործում։ Հաջիևի խոսքով ԵՀԿ Մինսկի խումբը վերակենդանացնելու փորձերը կեղծավոր և ամոթալի են։ Մեզ համար այլևս նման հաստատություն գոյություն չունի։ Մինսկի խումբը կազմակերպություն է, որն ինքնասպանություն է գործել, այն արդեն պատմություն է, հավելել է Հաջիևը։ Իրանից Հայաստան արտահանման ծավալները նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համեմատ աճել են 37%-ով, հասնելով 560 միլիոն դոլարի, հայտարարել է Հայաստանում Իրանի դեսպան Աբաս Զոհուրին։ Նա հավելել է, որ Թեհրանը մտադիր է կրկնապատկել այդ ցուցանիշը։ Դեսպանն ընդգծել է, որ Հայաստանը անվտանգ և հուսալի կամուրջ է ԵԱՏՄ և Եվրամիության երկրների միջև առևտրային հարաբերություններ հաստատելու համար։ Զոհուրիի խոսքով Իրանի և Հայաստանի միջպետական հանձնաժողովի օրակարգում մի շարք կարևոր նախագծեր կան։ Զապորոժիայի ատոմակայանի շուրջ իրավիճակը շարունակում է լարված մնալ։ Ռուսական և ուկրաինական կողմերը հանդես են գալիս փոխադարձ մեղադրանքներով։ Ռուսաստանի պաշտպանության նախարարության տվյալով ուկրաինական զորքերը պարբերաբար կրակ են բացում ԱԷԿ-ի ուղղությամբ։ Վոլոդիմիր Զելենսկու համոզմամբ էլ աշխարհին ռադիացիոն աղետ է սպառնում, քանի դեռ ատոմակայանը չի վերադարձվել Կիևի վերահսկողության ներքո։ Զապորոժիայի շրջանի ռազմաքաղաքացիական վարչակազմի գլխավոր խորհրդի անդամ Վլադիմիր Ռոգովը հայտնել է, որ այժմ գործում է ԱԷԿ-ի 2 էներգաբլոկ, մյուս 4 էներգաբլոկ կոմպլանային վերանորոգում է իրականացվում։ Էլեկտրաէներգիան այժմ մատակարարվում է ինչպես Ռուսաստանի, այնպես էլ Ուկրաինայի վերահսկողության տակ գտնվող տարածքներ։ Նախորդին Էմանուել Մակրոնը տեղեկացրել էր, որ Ֆրանսիան անվտանգության երաշխիքներ է ստացել Ռուսաստանից և Ուկրաինայից կայանում ատոմային էներգիայի միջազգային գործակալության առաքելության համար, որի փորձագետները կօգնեն ապահովել կայանի անվտանգությունը։ Լրատվամիջոցների տվյալով մասնագետները Զապորոժիե կմեկնեն արդեն մյուս շաբաթ։ Միացյալ Նահանգների պետքարտուղարի Եվրոպայի և Եվրասիայի հարցերով օգնականի տեղակալ Գաբրիել Էսկոբարը կարծիք է հայտնել, որ ժամանակն է հրաժարվել Կոսովոն Սերբիայի կարգախոսից։ Նրա համոզմամբ հարկավոր է ասել, Կոսովոն և Սերբիան Եվրոպա են։ Կոսովոյի շուրջ իրավիճակը սրվեց օգոստոսի 1-ին, երբ Պրիշտինան հայտարարեց սերբական համարներով և փաստաթղթերով մեքենաների մուտքը Կոսովո արգելելու մասին։ Ավելի ուշ տեղական իշխանությունները ստիպված էին վերջին 10 ամսվա ընթացքում արդեն երկրորդ անգամ 1 ամսով հետաձգել նախաձեռնությունը։ Կոսովոյի վարչապետ Ալբին Կուրտին իր հերթին հայտարարել է, որ այլևս չի հետաձգի տարածաշրջան սերբական համարանիշներով մեքենաների մուտք գործելու արգելքը։ Նա զգուշացրել է, էսկալացիայի դեպքում ոստիկանությունը և ՆԱՏՕ-ի ուժերը կհարթեն արկախնդիրները։ Սերբիայի նախագահ Ալեքսանդր Վուչիչը ժողովրդին ուղված ուղերձում ասել է, որ Բելգրադը պատրաստ է մասնակիորեն ընդունել մուտքի փաստաթղթերի մասով Պրիշտինայի պահանջները, սակայն անցակետում պետք է փակցվի պարզաբանում, որ այս քայլը չի նշանակում Կոսովոյի անկախության ճանաչում։ Վուչիչը նշել է, որ այդ հարցում Սերբիան Եվրամիությունից համապատասխան երաշխիքներ է ակնկալում։ Ճգնաժամը խորանում է, պետք է խաղաղ արձագանքենք, որ մեզ չմեղադրեն բանակցությունների ձախողման համար, ասել է նախագահը։ Ռուսական կողմը նույնպես արձագանքել է։ Ռուսաստանի ԱԳՆ պաշտոնական ներկայացուցիչ Մարիա Զախարովան ընդգծել է, Մոսկվան երբեք չի մոռանա, որ Կոսովոն Սերբիայի մաս է։ Դիանա Գասպարյան, Լուրեր։